Խորհրդարանական ընտրությունների շրջանում հայկական YouTube-ում քաղաքական պատումների շրջանառությունը կտրուկ աճել է։ Մեդիայի մտիզին.ai հարթակի միջոցով մշտադիտարկել է 31400 տեսանյութ և 250000 մեկնաբանություն։ Քաղաքական պատումների տարածման հիմնական բաժինը ընկել է ոչ թե տեսանյութերի, այլ մեկնաբանությունների տիրույթի վրա։ Օրինակ, իշխանությունը խաղաղության անվան տակ երկիրը տանում է նորանոր կորուստների։ Այս թեզը մեկնաբանություններում 10 անգամ ավելի շատ է հայտնվել, քան տեսանյութերում։ Հետաքրքիր վարք են ցուցաբերել մեկնաբանողները։ Վերլուծությունը բացահայտել է 710 կասկածելի վարք ցուցաբերող օգտատերերի, որոնք գեներացրել են մեկնաբանությունների գրեթե կեսը։ Control C, Control V, Control C, Control V։ Օրինակ, օգտատերերից մեկը 15 վայրկյանից կարճ ժամանակահատվածում 16 անգամ մեկնաբանություն է թողել, պատճենելով իր տեքստերը։ Այս բոտային վարքագծով տարածվում են թե իշխանամետ, թե ընդդիմադիր պատումները։ Այսպիսով, տեսանյութերը ծառայել են թեզերի ներմուծման համար, իսկ մեկնաբանությունների միջոցով դրանք ուժգնացել են և տարածվել են։